չես կարում, պայթում ես, խեղտվում ես, ոնց որ ընկած ես օվկիանոսի մեջ խեղտվես, չես կարում հասկանաս, ոնց անես, որ հայրենիքդ փրկես. Շատ շատերն են լքում, արտագաղթում են, ում համար են կառուցվում ես շենքերը. Իմ եղբայրս Արցախյան պատերազմի հերոս, հիմա ինչ ա լինելու, այդ չարիքը կարա պատասխանի, այսինքն սա վերածում ենք, որ Ադրբեջանի հերոսը, ով կարա այս հարցին պատասխանի, ձեր երեխաների, ձեր թոռների ճակատագիրը վաճառում եք, խաղամոլություն, թմրամոլություն, չգիտեմ, անառակություն, ինչ պիղծ բաներ կա աշխարհում, այսօր Հայաստանում կա. Այդ տգետ ողորմելի, բա այդ 44-օրյա պատերազմին խի զենք չվերցրեցիր հայի կողմից կռվեիր դուր գիտեմ. Դու պատկերացնում ես, ինչ են անում Նիկոլի քաղաքական սազանդարները. Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Սև Հովհաս ժողովրդի հրամանատար Սերով Գասպարյանին, շնորհակալություն պարոն Գասպարյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գասպարյան, վերջին օրերին շարունակում է, հա, սահմաններից, այսպես ասած, ահագնացող լուրեր տարածվել, որ կան կուտակումներ, մենք պատերազմի շեմին ենք, թե ոչ ձեր գնահատմամբ և ինչպես կգնահատեք այն իրավիճակը, ինչին տիրապետում եք։ Ուրեմն, 30 տարի շարունակ մենք միշտ ենք եղել պատերազմի շեմին, պատերազմը ավարտված չի եղել, ընդամենը եղել է հրադադար։ Հիմա առավել ևս մենք ինքներս տեսնում ենք, որ ահա որ կուտակումներ կա թշնամու կողմից, 20 թվականից առաջ, երբ որ սկսում էին անդմեջ զորավարժությունը լանել Ադրբեջանը, մենք միշտ բարձրաձայնում էինք, որ պատերազմ է սպասվում, բայց մեր քաղաքական իշխանությունը քնած էր, այսինքն իրանք էլ ունեին տեղեկություն, ես միշտ եմ ասել, որ 44-օրյա պատերազմը պայմանավորված պարտության պատերազմ էր, նույնը կրկնվում է հիմա, բոլորը բարձրաձայնում են, բոլորը գոչում են, քաղաքում ենք, որ հնարավոր պատերազմ է սպասվում, ավելի մեծ պատերազմ, նորից մեր քաղաքական իշխանությունները ասում են, թեև կուտակումներ կա, թեև կարող է պատերազմ սկսվի, բայց մենք գնում ենք խաղաղության դարաշրջանի, այսինքն ես բազմիցս ասել եմ, ամբողջ մոլորակն է եռում հիմա, ամբողջ մոլորակը գնում է ինչ-որ մեծ առհավիրքի, բայց ինչ ենք անում մենք, պատերազմից դասեր չքաղեցինք, 25-30 տարի առաջ դասեր չքաղեցինք, մենք մեր զինվորին չկարացանք համապատասխան հանդերձանքով, չգիտեմ, զենքով, զրահով, տեխնիկայով նորագույն ապահովելու, և պատերազմից հետո առավել ևս ոչինչ չեն կարել, մեր զինվորը քնում է վրաների տակ, վրաներից անձրևը չռում է զինվորի վրա, 40 աստիճան տակությունով դիրք է բարձրանում, և մենք օրը օր, ժոպե ժոպե, ժամ առ ժամ սպասում ենք պատերազմի։ Վերջին շրջանում մեր զոհերը ավելի շատ, այսպես ասած, մեր պատճառով էր, քան թշնամու, հա, ինչպես կգնահատեք այս իրավիճակը, արդյոք պաշտպանության նախարարությունը լուրջ աղելիքներ չունի այստեղ։ Գիտեք, երբ որ սահմանում 2, 3, 4, 10, 15 զինվորը մահանում անհասկանալի պատճառներով, 15 հոգին այրվում են, 2-ը, չգիտեմ, մի օրվա մեջ մի զորամասում մահանում են, թշնամին ամեն անգամ առևանգում է ու սպանում է պաշտպանության, այսինքն էլ ինչ պիտի կատարվի բանակում, որ պաշտպանության նախարարը պատժվի, էլ ինչ պիտի կատարվի, ինչ պաշտպանության նախարար, եթե քո զինվորդ, այսպես ասեմ, ինչպես այս գերագույն գլխավոր չարիքը, որ նոր էր գալիս երկրի ղեկին, ասում էր իր լեզվով ասած, տուլիկ պիտի չխրգեն, չուղարկեն զինվորին, բայց հիմա ամբողջ զինվորները տռուսիկ մայկա տնից են ստանում, ինչ անում պաշտպանության նախարարությունը, այսինքն այսօր Հայաստանի Հանրապետության ո՞ր գերատեսչությունն է աշխատում, քաոս, ամեն օր տեսնում ենք սպանություններ, կրագոցներ,
ավտովթարներ, այսինքն ըստ Աստվածաշնչի մահ տարաժամը մտե Հայաստան։ Մեռնում են։ Նպատակը ո՞րն է, պարոն Գասպարյան։ Նպատակը ես չգիտեմ, դուք կարդացել եք գլխավոր Գերագույն Չարիքի գիրքը, երբ որ գրվել էր, ինչ կան հիշում եմ 15 թվականին, երկրի հակառակ կողմը։ Ամբողջը կատարվում է այդ ծրագիրը։ Սահմանում զոհեր, քաղաքում խրախճանք, որպիսի խլացնեն զոհերի ծնողների ձայները, գրված է այդպես։ Եվ մենք ապրում ենք այդ գրքի, այսինքն ծրագրի մեջ, հիմա Հայաստանի Հանրապետությունը քաոսի մեջ։ Գիտեք, ցավալի է, երբ որ քո զինվորդ մահանում է, դու քաղաքի կենտրոնում հրավառություն ես անում, հենց նույն րոպեին, սահմանում պատերազմը, ասենք կրագոցները, զինվորդ քո, որդիդ քո երեխատ մահանում է, դու ստեղ հրավառություն ես անում, սեպտեմբերի 1-ը։ Ավելի սեպտեմբերի 23-ին էլ նախատեսված է Snoop Dogg-ի համերգը։ Snoop Dogg, այսինքն ըստ լուրերի 6 միլիոն դոլար, Snoop Dogg 6 միլիոն դոլարի մենք կարայինք գեղեցիկ թրջող սարքեր գնեինք, հետախուզական, հարցակողական, 6 միլիոն դոլարի հնարավոր էր էլի մի քանի բան գնել։ Այսինքն ինչ է նշանակում խրախճանք, համերգ եւ ամբողջ ըստ տեղեկությունների կամ ասեմ իրանց նման ասեմ ըստ օդում կախված լուրերի Թուրքիայից բավականին մեծ քանակությամբ մարդիկ են եկել Հայաստան իբր թե Snoop Dogg դիտելու։ Սա ի՞նչ է։ Այսինքն մենք ունենք անվտանգություն երկրում, արտաքին անվտանգություն չունենք, ներքին չունենք։ ՊՊՑ գնդի պետը ազատվեց ծառայությունից։ Գուցե նաև Նիկոլ Փաշինյանն է հասկանում, որ անվտանգային լուրջ խնդիրներ ունի նաև սեփական կաշվի համար։ Բայց ինչի համար ազատվեց։ Նորից ասեմ, ըստ օդում կախված լուրերի, երբ որ հրավառություն խփեցին, հա, Նիկոլի տան կողքը, ինքը վախից ազատեց նրան։ Այսինքն վախի մեջ ապրել սեփական երկրում։ Հիմա տեսեք, հիմա քաղաքում քարոզ արշավ է գնում, ավականում քարոզ արշավ, ինչ է կատարվում, նույն այն ինչը, որ կատարվավ 18 թվականին, կեղծ ժպիտներ, կեղծ գրկախառնումներ, բաց են դռները քաղաքապետարանի, ովքեր ուզում են թողան, ինչ կատարվավ 18 թվականին, ազգային ժողովի դռները բացեցին, կառավարության շենքի դռները, սա ձեր դուռն է, դուք կարաք գաք, ոտկով խփեք դուռը, բացեք ու ներս մտնեք, հետո ինչ կատարվավ, հեծանիվով գործի գալ, մետրոներով գործի գալ, հիմա հազարավոր ոստիկանների ուղեկցությամբ, այն ամենավերջի չինովնիկը։ Այն անդրադարձակ ընտրություններին, պարոն Գասպարյան, հիմա շատ դժվար է կողմնորոշվել, թե թեկնածուներից ո՞ր մեկն է մի քիչ ավելի շատ Նիկոլ, մի քիչ ավելի քիչ Նիկոլ։ Ինչ կասեք ընդհանրապես, հա, այս թեկնածուների բազմազանության մասին։ Գիտեք, Հայաստանի Հանրապետության համար մենք 30 կյանքի տարի կյանք ենք դրել։ Սկսած 88 թվականից, սկսած Ղարաբաղյան շարժումից մենք եղել ենք ակունքներուն, Լուսաօքի եղբայրս, ես ու մնացած մեր բոլոր տղաները, ովքեր թե 90-ական թվականին զոհվեցին, թե 44-օրյային, թե 40-օրյային, Երևանը նաև իմ սիրտն է, իմ մայրաքաղաքն է, ես չեմ կարա Երևանի ընտրություններից հեռու մնամ, որտեվ ես, գիտեք, մեր ժողովուրդը պետք է գիտակցի, որ օտար երկրացին իրանք չունի իրա փոխարեն քաղաքապետ ընտրի։ Ուրեմն 7 տարի ես ունեմ Գերմանիայում ապրելու իրավունք, Գերմանիայում գրանցված կացության քարտ, բայց ես իրանք չունեմ Գերմանիայում որևի մի ընտրություն մասնակցելու։ Ինչ միտում կար, ոչ Հայաստանի քաղաքացիները, ովքեր մի տարի կեցության իրավունք ունեն, կարան դիմ ընտրություններին միանան։ Այսինքն Պակիստանցին պիտի գա, ինքը ես կոչ եմ անում հայերին, մի թողեք, որ Պակիստանցին ձեր փոխարեն քաղաքապետ ընտրի, դրա համար ակտիվ մասնակցություն է պետք։ Եվ երկրորդը, ավելի շատ Նիկոլ, ովքեր են
նայենք տեխնացուներին, տեխնացուների 90%-ը Նիկոլի քաղաքական թիմից են։ Երեկվա հարցազրույցում Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ամենանդիմադիրը Հայկ Մարությանն է եւ միզգալի հատված նվիրված էր հենց նրան։ Հիմա տեսեք, Հայկ Մարությանը այն անձնավորությունն էր, որ Հայաստան հայ ժողովրդին բաժանեց սևերի եւ սպիտակների, եթե կհիշեք։ Հայկ Մարությանը այն անձնավորությունն էր, որ հրապարակում միկրոֆոնով բարձրախոսով ասում էր, ոնց եմ ես ձեզանից զզվում, ումից էր զզվում ինքը։ Այսինքն, երբ որ դու նախկին ես եղել, բայց հայ ես, քեզանից զզվում էր, չէ՞, այսինքն այս տարբերությունը ինքը դրեց, սևեր սպիտակ թշնամությունը, եւ ես ուզում եմ, որ մեր հանրությունը հետ գնա 30 տարի, նայի թե ինչա կատարվել։ Այն ժամանակ էլ, երբ որ մեկին ուզում էին ընդդիմություն սարքեին, մի տարի առաջ ազատում էին աշխատանքից, որպեսզի նրան պատրաստեն որպես ընդդիմություն։ Նույնը կատարվա, ոչ մի բան չի փոխվի, թե նախկիների մեջ, թե ներկաների մեջ։ Հայկ Մարության, դու եղել ես քաղաքապետ, ի՞նչ ես արել։ Այսինքն, երբ որ քեզ ազատում էին, խի դուրս եկար, եթե դու կան ընդդիմություն էիր, պայքարեիր, եթե այդ քաղաքական թիմի հետ դու համաձայն չէիր, բարձրաձայն էիր, թե ի՞նչ դավաճանություններ արեցին սրանք, ի՞նչ թշնամություններ արեցին, չէ՞ որ դու նույն քաղաքական թիմի մեջ էիր եւ գաղափարները կիսելով ես եկել նրանց հետ։ Նույնը այդ Թանդիլյանը, նույնը Արտակ Զեննալյանը, Արամ Սարգսյանը խոսքի, դրանք ցավ բոլորը մեկ են, ոչ մի տարբերություն։ Տեսեք, բայց հիմա երթում ուտում, որ չեն համագործակցում։ Ոչ մի երթումի, ոչ մի երթումի, մի հավատացեք, 30 տարի շարունակ բոլորը եկան, երթում տվեցին եւ ոչինչ չարեցին։ Կարեք մի քաղաքական թիմի ասեք, այս 30 տարիների ընթացքում, որ ինքը այն ինչ որ Քարոզ Արշավի ժամանակ խոստացել է, իրականություն է դարձրել։ Ոչ, Քարոզ Արշավի ժամանակ ծիծաղում են քո դեմքին, գրկախառնվում են, գալիս են քո դուռը, թեկուզ դու իրան անպատվես, նա ժպտում է, հենց ընտրությունը վերջացավ, դու իրա համար մարդ չես։ Այսպես է եղել միշտ։ Միշտ այսպես է եղել։ Ու հիմա նույնը։ Գիտեք ոնց, ռուսերեն խոսքը, սա կալոնադա է։ Այս Քարոզ Արշավը հիմա որ նայում եմ, չգիտես ծիծաղես թե լաս, նույն քաղաքական թիմը բաժանվել է մի քանի մասի, որպեսզի մոլորեցնի ժողովրդին։ Սա շատ ուժեղ մեխանիզմ է։ Այսինքն, նայեք, ես մի բան եմ ուզում ասեմ, ես հարգում եմ այդ անձնավորությանը, Լարիսա Ալավերդյանը, ընդդիմադիր է, չէ՞, ընդդիմադիր կեցվածք ուներ։ Երբ որ Հայկոն քաղաքապետ էր, Լարիսան ընդդիմադիր կեցվածք ուներ, բայց այսօր, երբ որ պատրաստեցին որպես ընդդիմություն Հայկոյին, Լարիսայի աղջիկը գնաց Հայկոյի թիմ, չէ՞ որ դու նրան ընդդիմություն էիր, ես ոչ պատահեց։ Կամ ասենք, այնտեղ Զարուհի Փոստանջան, այնտեղ Աղեկյան անունը չեմ հիշում, այդ տիկիները, չէ՞ որ նախկիների դեմ կռիվ էին տալիս, բայց այսօր ոնց եղավ, որ մտան նախկիների ցուցակը։ Զարուհի Փոստանջանն ասում էր, որ այս երկրի թիվ 1 հանցագործը Ռոբերտ Քոչարյանն է։ Բայց հիմա ո՞ն թիմի մեջ է ինքը։ Հենց այսինքն այն ժամանակ էր խախտում, թե հիմա Պան Գասպարյան։ Գիտեք, ես չեմ ուզում վիրավորական խոսք ասեմ, բայց խաղացողներ են։ Աստվածաշունչ ասում է, մարդ չի կարա երկու տիրոջ ծառայել։ Այսինքն, եթե դու սկզբունք չունես եւ սկսում ես մի քանի տերերի ծառայել, քեզ վստահել չի կարելի։ Դու պետք է ունենաս սկզբունք։ Տեսեք, ես ուզում եմ խոսամ մի անձնավորության մասին, Արտակ Գալստյանի, որ հիմա կալանավորված է։ Երբ որ սևերի սպիտակների մասին սկսվավ այս թշնամությունը, այս չէ, կարծես թե բաժանվել են մի քանի մասին, բոլորը բոլորին հայում են, անգամ կարծիք հայտնողին դու, մենք ասում ենք ժողովրդավարական երկրում ենք ապրում, իշխանությունը պատկանում է ժողովրդին, բայց երբ որ դու կարծիք ես հայտնում, քեզ հայում են, քո կարծիքի համար, եւ այս մշակույթը ներմուծեցին սրանք հայելու։ Նորից եմ ասում, կարդացեք երկրի հակառակ կողմը, որի մեջ ապրում ենք մենք այսօր, բոլորը հայույանք է։ Էսպես եկավ, եւ այսօր այն, որ ասում են բումերանգի էֆեկտ ունի կյանքը, ոչ, Աստվածաշունչն ասում է, ինչ ցանել ես,
Դա էլ կհնձես, 30 տարի ես մարդիկ ցանեցին թալան, ցանեցին հայույան, ցանեցին սպանություն, պղծություն, այսօր նրանք պետք է հնձեն այդ պտուղները։ Մենք որոշեցինք Արտակ Գալստյանի հետ հակաթուրքացման դաշինք ստեղծել, կոալիցիա, այսինքն լինի այսպես, կամ դեմ ես թուրքացմանը, կամ կողմ ես, երրորդ տարբերակ պետք է գոյություն չունենար։ Այստեղ մենք հասկանայինք, որ այս քաղաքական թիմը կամ այս մարդիկ կողմ են թուրքացմանը, իսկ մենք դեմ ենք։ Եվ այս ծրագիրը, երբ որ բերեցինք, արդեն հասցրեցինք այն վերջնակետին, որ պետք է հայտարարենք այդ կոալիցիայի մասին, կալանավորվեց Արտակ Գալստյանը, և սա միտում էր։ Քրեական գործերը այլ բանի մասին են, այսպես ասած։ Գիտեք, մենք հիմա մեր ջոկատից երիտասարդ ունենք, որ 90-ական թվականներին նա 13 տարեկան ինքնաձիգը ուսին կախած կպնում էր գետին, նա պայքարում էր Արցախի ազատագրման համար, այսօր շինց ու կեղծ գործերով նա էլ անստաց, ինչին հավատանք այսօր, այսօր կա մի բան, որին պետք է հավատան։ Սահմանին զինվորդ մահանում է, ստեղ ուրիշ բան են ասում, սահմանին կուտակումները ահռելի քանակով նորից Պակիստան, Թուրքիա, չգիտեմ, Սիրիայի վարձկաներ, Ադրբեջան, այստեղ ուրիշ բան են խոսում, ո՞նց հավատանք սրանց։ Փաստորեն Թիրախում շարունակում են մնալ կռված տղերքը և մարդիկ, ովքեր դեմ են թուրքացմանը։ Այո, Թիրախում շարունակում են մնալ այն մարդիկ, ովքեր հայրենասեր են։ Ես ուսումնասիրել եմ մեր պատմությունը, միշտ դարերով, հարյուրամյակներով բոլոր նրանք, ովքեր հայրենիքի պատրիոտ են եղել, հալածվել են միշտ։ Ես միշտ, երբ որ կարդում էի Անդրանիկի մասին, երբ որ կարդում էի, վերջացում էի, ես դատապարտում էի նրա հայրենիքից հեռանալը, բայց այս իրականության մեջ այսօր ես ներողություն եմ խնդրում Անդրանիկից, որը դատապարտել է, որտեվ այսօր մենք տեսնում ենք մի բան, որ չես կարում, պայթում ես, խեղտվում ես, ոնց որ ընկած լինես օվկիանոսի մեջ, խեղտվես, չես կարում հասկանաս, ոնց անես, որ հայրենիքդ փրկես։ Հանդիպում ենք շատ հազարավոր մարդկանց հետ, խոսում են, հա, մենք էլ ենք ուզում, մենք էլ ենք ես ուզում անենք, բայց երկու օր հետո տեսնում ես մի ուրիշ կարգավիճակում նրան։ Պարոն Գասպարյան, դուք ձեր ջոկատի դրոշով ազատության հրապարակում եք և կոչ եք անում մարդկանց համախմբվել, երկիրը փորձել փրկել, արդյունքում, այսպես ասած, շատ մարդ չմիացավ, դուք պատրաստ եք միանալ որևէ ուժի, որևէ կերպ այդ ազգային համախմբումը իրականացնել։ Ուրեմն, երբ որ մենք դուրս եկանք, մեր դրոշով, Սևովազի դրոշով դուրս եկանք, համախմբելու հայ ազգին, համախմբելու մեր ազգաբնակչությանը, մեզ միացավ Պավլիկ Մանուկյանը, և երկրորդ օրը, արդեն որ ժողովրդի մեջ սկսեց շարժը, երկրորդ օրը կեղծ ընդդիմություն ասված, որ տարիներ շարունակ, հիմա մի քանի տարի արդեն չէ, ընդդիմություն կա ազգային ժողովում, ոչինչ չի արել, դուրս եկան վիժեցնելու այդ շարժումը, ես այն ժամանակ եմ ասել, հիմա էլ եմ ասում, և հավաքեցին այն գույնս գույն բեմը, երգեցին, պարեցին, հաց, ջուր, վրաներ, շրջեցին քաղաքը, և անցավ մի ամիս, ես չեմ հիշում, որ կայքին հարցազրույց տվեցի և ասեցի, երբ ես ասեմ, որ մենք դադարեցնում ենք ժամանակավոր, պալատկեքը հավաքելու են ու գնան։ Ես տվեցի հարցազրույց ու ասեցի, այսօր դադարեցնում ենք մեր ժամանակավոր նստացույցը, այդ երեկոյան հավաքեցին վրաները ու գնացին տուն։ Իսկ որ ուժին միանալու կամ չմիանալու, ես ասել եմ, ես մեր գերագույն նպատակն է հայրենիքը փրկել, գերագույն նպատակն է թմրամոլությունը, այսինքն թմրանյութերի վերացումը Հայաստանից, գերագույն նպատակը
հայ ժողովրդի միավորումն է, գերագույն նպատակը մեր սահմանների անվտանգությունն է։ Ես քիչ առաջ ասացի, որ Արտակ Գալստյանի հետ մենք մշակել էինք ծրագիր հակաթուրքացման ծրագիրը եւ այդ գաղափարը ինձ շատ հոգեհարազատ էր։ Դրա համար այսօր այս ընտրություններին, քաղաքապետի ընտրություններին, երբ որ մարդկանց հետ զրուցում ենք, այնտեղ ասում են, գիտեք, իրանց պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանը հայուրանքներ է անում։ Ես քիչ առաջ ասեցի, որ այս մարդիկ հայուրանքով եկան, հիշենք։ Բոլոր պաշտոնյաների երեխաների նկարները դնում էին կայքերում, հայուրանքներ էին գրում, դագաղներով էին գնում։ Այսինքն, ինչը ցանել են, նրանք պիտի հնձեն, սա այն պտուղներն է։ Եվ ես ասում եմ, մտեք TikTok, նայեք մեր հայ աղջիկներին, թե ինչ հայուրանքներ են անում։ Այստեղ այս խոսքը կարելի ասել, որ Վարդան Ղուկասյանը նրանց հանդեպ սուրբ է թվում։ Հասկանում եք, իմ համար առաջնահերթը իմ հայրենիքն է, ես անձերով չեմ, ես գաղափարով եմ խոսում։ Այսինքն, եթե ես մի բան ասեմ, կարող է շատ-շատերը ինձ մեղադրեն սրա համար, ես կուզեի, որ մեր երկրի առաջնորդը լիներ հայուհիող, բայց իմ եղբայրս ու եղբորս որդին հիմա կողքս նստած լինեին։ Չվաճառեր մեր հայրենիքը, չվաճառեր երիտասարդներին, հասկանում եք, ես կգերադասեի այդպես լիներ։ Դրա համար այն գաղափարները, որ ես ունեմ, այն գաղափարները, որ ուներ եղբայրս հանուն հայրենիքի, հանուն հայրենիքի, ոչ թե հանուն քաղաքապետարանի կամ հանուն չգիտեմ ինչ-որ աթոռի, դրա համար ավելի հոգեհարազատ է այդ կուսակցությունը, որը որ պայքարել է, պայքարում է, ու այդ պայքարելու արդյունքում հիմա ամբողջ ընտանիքով հայտնվել են քրեակատարողական հիմնարկներում, շինծու։ Ես իրանց տունը, գիտեք, իմ համար ծիծաղելի էր, երբ որ ասացին, ինչ-որ տղան 1,150,000,000 դրամի ինչ-որ թմրանյութերի շրջանառություն, ես իրանց տանը շատ բազմաթիվ անգամներ եղել եմ ու տեսել եմ, որ տղան իր հայրիկից 3,000 դրամ բենզինի փող ուզե։ Այդ կարգի շրջանառություն անողը հայրիկից 3,000 դրամ փող ուզեր։ Դա ամեն ինչը աբսուրդ է։ Դրա համար ես առաջնահերթ կոչ կանեմ Երևանի մեր հայրենակիցներին, որ ակտիվորեն մասնակցեն այս ընտրություններին։ Սա շատ կարևոր է, ակտիվորեն մասնակցելու, որպեսզի օտար երկրացիները չորոշեն մեր ճակատագիրը։ 14,000 ընտրող, այո, օտար երկրացին այսօր մի տումնավոր բերվել է, որպեսզի մյուս ընտրություններին արդեն 14,000-ը կդառնա 140,000 և կունենան պակիստանցի քաղաքապետ։ Այսինքն, սա ի՞նչ է նշանակում, աշխարհում նման բան գոյություն չունի։ Ես նորից եմ ասում, 7 տարի կացության իրավունք ունեմ Գերմանիայում, բայց ես ընտրելու իրավունք չունեմ, ոչ ընտրելու, ոչ ընտրվելու։ Ինչ միտում էր արեցին նախկիները բերելով, և եթե կհիշեք 3 տարի թե 4 տարի առաջ մի երևույթ կա Զարես Սինանյան անունով, որ ասեց, չեմ հիշում, 50 թվականին թե 30 թվականին Հայաստանի Հանրապետությունը կլինի 5 միլիոն բնակչություն, կարևոր չի թե ինչ ազգ։ Այսինքն, այդ ժամանակ արդեն Հայաստանի Հանրապետություն չի լինելու, լինելու է ինչ-որ, չգիտեմ, մի անուն կդնեն ու կասեն, դե գիտեք ինչ, պակիստանցիք մեզանից շատ են, ընգիտեքները մեզանից շատ են։ Դե հիմա դրամալ Երևանում ու Ծաղկաձորում շինարարական բում է։ Այո, այո, հիմա նայեք, Երևանում ես կարգի շինարարություններ են, մենք տեսնում ենք, որ Հայաստանից շատ շատերն են լքում, արտագաղթում են, ում համար են կառուցվում շենքերը։ Ուն էլ այնպեսի գնով, որ հաստատ շարքային կառուցվում։ Այո, ում համար են կառուցվում այս տները, եթե քո քաղաքացին լքում է քո հայրենիքը։ Քո վարած քաղաքական արդյունքում քո քաղաքացին լքում է։ Եվ կառուցում ես ում համար։ Էստի համեցեք թշնամին, որը որ այսօր Հայաստանի Հանրապետություն շատ-շատ է։ Պարոն Գասպարյան, ինչպես կգնահատեք Արցախում տեղի ունեցած փոփոխությունները, և արդյոք հույս կա, որ Արցախը այսօր ավելի լավ վիճակում է, քան Հայաստանը։ Ես 3 տարի շարունակ ասել եմ, որ Արցախը երբեք չի լինի Ադրբեջանի կազմում,
թեև մեր գերագույն գլխավոր չարիքը Պրագայում հայտարարեց, որ Արցախը Ադրբեջան, այսինքն ոչ թե Արցախը, Ղարաբաղը Ադրբեջանի կազմ էր։ Ասում են ոչ միայն հայտարարել, այլև ստորագրել։ Այո, ես հիմա ուզում եմ հարց տամ։ Մենք ունենք Արցախյան պատերազմի բազում հերոսներ։ Ինչ է լինելու, այսինքն այդ հերոս կարգավիճակը ոչնչանալու է։ Իմ եղբայրս Արցախյան պատերազմի հերոս։ Հիմա ինչ է լինելու, այդ չարիքը կարա պատասխանի։ Այսինքն սա վերածում ենք, որ Ադրբեջանի հերոսը։ Ով կար այս հարցին պատասխանի։ Ինչ են լինելու հերոսները։ Ինչ են լինելու կառավարական պարգևները, որ Արցախն ա տվել։ Արցախյան պատերազմի ազատագրման, թե ազատագրման, այսինքն սա եկավ այն խոսքը, որ այդ չարիքի կինը ասաց, որ մեր տղաները զոհվել են հանուն ոչնչի։ Հիմա հասկանում ենք, որ իրոք հանուն ոչնչի էր։ Մենք ես 30 տարի կյանք դրեցինք հանուն ոչնչի։ Եվ այսօր միակ ուժը, որը կարա բան փոխի, մնացած բոլոր ուժերը իմ համար Նիկոլ և Նիկոլի Արբանյակներ են, որտեղ կարամ մեկ-մեկ այդ մարդկանց մասին խոսեմ, բայց ժամանակը չի հերիքի։ Ովքեր են մնացած 13-ը։ Մի ուժ կա, որը որ գլխավորում է Արտակ Գալստյանը, որի անունը հանդրային ձայն է, որ չանցավ նրանց սրի տակով, դրա համար էլ կալանավորվեցին։ Եվ ինձ լսողներին, ինձ հավատացողներին, հարգողներին կոչ եմ անում անպայման մասնակցել ընտրությունների և ձայնը տալ առաջի համարին։ Իսկ նրանք, ովքեր չեն ուզում ձայն տան, դա ձեր իրավունքն է, ձեր կարծիքն է, եթե ոչ մեկի անգամ չեք ընդունում, գնացեք անվավեր արեք, մասնակցեք, որպիսի այս քաղաքական ուժը, որը որ մորթեց մեր երեխաներին, մորթեց մեր պետությունը, չգիտեմ, մեր տարածքները հանձնեց թուրքերի, որ չվերարտադրվեն, ձեր մասնակցելով ընտրողների թիվը, երբ որ բարձրանա, նրա տոկոսները կիջնի, եթե քիչ մասնակցեն։ Բայց Ավինյանի քարոզարշավին տեսնում ենք, որ դեռ մարդիկ կան, ձեռքեր համբուրող, այսպես ասած։ Ասեմ, դա քաղաքական մանիպուլացիա է, ուրեմ տեսեք, այս մարդիկ ասում են, որ ավել ճիշտ ծամանադրությունը ասում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Հիմա կոչես բոլոր դպրոցների, մանկապարտեզների, պետական, ասեմ, համակարգերի աշխատողներին, տեսեք, ձեզ ստիպողաբար են բերում հավաքներին, ցուցակներով, ցուցակագրելով բերում են հավաքներին, միթե իշխանությունը ձերն է, թե նրանցն է, ո՞ւմն է իշխանությունը։ Սա կեղծիք է, երբ որ ասում են, սահմանադրական կեղծիք, ասեմ եսպես, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, բայց երբ որ ժողովրդը ընտրում է քեզ, գալիս ես իշխանության, դու արդեն նրանց ստիպում ես, որ անեն քո ասացներդ։ Այս կեղծիքը միշտ եղել է, միշտ կա։ Ես հաճախ եմ տեսել, թե Եվրոպայում ինչպիսի ընտրություններ են ընթանում։ Ազատ, անկախ, ոչ մեկի չի ստիպում, իսկ այստեղ ստիպողաբար, թե գումարով 20,000 դրամը վաղը վերցրեցիք, դուք վաճառում եք ձեր երեխայի ճակատագիրը այլասերության և թմրամոլության, ընդամենը 20,000 դրամով ձեր երեխաների, ձեր թոռների ճակատագիրը վաճառում եք, խաղամոլություն, թմրամոլություն, չգիտեմ, անառակություն, ինչ պիղծ բաներ կա աշխարհում, այսօր Հայաստանում կա։ Պարոն Գասպարյան, իսկ Արցախի փրկությունը ինչպես եք տեսնում, հաշ շրջափակման մեջ է գտնվում և առ այսօր դեռ հստակ չէ, ի վերջո ակնա Ասկերան Ստեփանակերտ ուղիով բեռներ մտնելու են, թե չեն մտնելու։ Վերջին օրերում շատ ակտիվ քննարկումներ է գնում Հայաստանից դուրս, ամբողջ աշխարհում գնում է, թե Ամերիկա, թե չգիտեմ Եվրոպա, թե Ռուսաստան, թե տարբեր տեղեր քննարկումներ է գնում, որ բացել Լաչինի ճանապարհը, այսպես ասեմ, որտեղ բոլորը Լաչին են ասում, ես դրա համար շեշտեցի, բացել։
Սա առաջ ընթաց է, որ ես կարծում եմ շուտով կբացվի, որտեղ արդեն ստիպում են, որ բացվի. Կբացվի ու մենք նորից կգնանք եւ կամաց-կամաց հայրենասեր, հայ մարդիկ կգան, ովքեր սիրում են իրենց հայրենիքը իշխանության, ու մենք նորից կվերականգնենք մեր երբեմնի երազանքը. Բայց այնպեսի աշխարհակղախական բորշ ենք եփել, պարոն Գասպարյան, որ դժվար է պատկերացնել դրան ներքը, բորշ էփողին իր տերերը կմաքրեն. Մենք չենք մաքրի, իր տերերը կմաքրեն արդեն. Եթե տերերը արևմուտքն է, հիշում եք Սարակաշվիլին? Այո. Եվ հիմա ուր է Սարակաշվիլին? Հոգեկան հիվանդանություն, տանջանքների մեջ. Իսկ այդ արևմուտքը ինչի տեր չկանգնավ? Նույնը լինելու է այստեղ, չկասկածեք. Մեր Լուսահոգի եղբայրս ասում էր, սա Աստծո տունն է. Աստված չի թողի սատանիստները իր տունը ավիրեն. Աստծո բարկությունը շուտով կգա այս սատանիստների վրա. Որ աղանդավորները կեղծ քրիստոնություն քարուզելով սատարեն սատանիստների. Դրանց վերջը կգա ու դրանց վերջը կբերի Աստված. Լուսահոգի Ռուստամ Գասպարյանը իր վերջին հարցազրույցներից մեկում նաև ասում էր, որ Նիկոլ Փաշինյանը եկել է իրականացնելու Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագիրը։ Այո։ Նա Պաստորի Մարգարեությունը նրա ասածը։ Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանը 15 թվականին օպերայի հրապարակում, ազատության հրապարակում խոսեց մի կոդի մասին։ Դավալույից ցախվելը հետած կգա քաղաքացիական պայմանագիրը, որոնք որ Բաբելոնի աշտարակի շինարարներն են։ Ըստ Աստվածաշնչի մենք գիտենք, որ Բաբելոնական երկիրը դա պոռնկության երկիրն է։ Իսկ Բաբելոնական աշտարակի շինարարության ժամանակ Աստված խառնեց մարդկանց լեզուները։ Հիմա տեսեք, մենք բոլորս խոսում ենք հայերեն, մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետության մեջ, մենք զրուցում ենք իրար հետ, բայց իրար չենք հասկանում։ Իրար լեզու չենք գտնում։ Բոլորս, տեսեք, ցանկացած մեկի կանչեք հարցազրույցին, նա կասի, ես հայրենիք եմ ուզում փրկեմ։ Նույն ասում եմ ես, բայց մենք իրար չենք հասկանում, իրար չենք միավորվում։ Ինչի համար։ Սա Բաբելոնական աշտարակի շինարարների ձեռի կործն է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը կոդերով խոսեց, եղբայրս այդ կոդը բացահայտեց, ու այդպես էլ եղավ քաղաքացիական պայմանագիր, որ այն ժամանակ չկար այդ կուսակցություն։ Դրանից հետո կնքվեց քաղաքացիական պայմանագիր կուսակցություն և բերեցին, նորից եմ ասում, Նիկոլի գիրքը կարդացեք, այս խոսքերը նորից եմ ասում, թող ինձ դատապարտեն, թող հայուեն, թող չգիտեմ, սիրեն, կամ Նիկոլի գիրքը կարդացեք ու համեմատեք Վարդան Ղուկասյանի հետ, Վարդան Ղուկասյանը սուրբ է, Նիկոլի գրքի համեմատ, ինչ արել ես, դա պիտի ստանաս։ Եվ դա գրված է Աստվածաշնչում, ինչ ցանել ես պիտի հնձես, սա Աստծո խոսքն է, պիտի կատարվի, բեկման ենթակա չի։ Հիմա կատարվում է, ինչից են բողոքում, ինչից են բողոքում։ Համենայն դեպս Նիկոլ Փաշինյանը երեկ նույնիսկ 44-օրյա պատերազմի ամբողջ մեղքը փորձում է Ռուսաստանի վրա բարդել և ինքը փաստորեն ոչ մի բանի մեջ մեղքություն է։ Ինչ եք կարծում, կամ մի դրվակ որտեղ որ Նիկոլ Փաշինյանը ասի, ես մեղավոր եմ, Ռուսաստանը մեղավոր է, Թուրքիան մեղավոր է, Ադրբեջանը մեղավոր է, Իրանը մեղավոր է, չգիտեմ, Ամերիկա, Ֆրանս, բոլորը մեղավոր են, բացի մեզնից։ Բացի մենակ Նիկոլ Փաշինյանը այդպես չի։ Մեր ազգը արդեն փոխվել է այդ տեսակի, բոլորը մեղավոր են, բացի մեզանից։ Գիտեք, ստեղ ինչ է գալիս, երբ որ Եվան օձը մոտեցավ Եվային, ասեց, կեր ես պտուղը, նա կերավ, Աստված ասեց, ինչ ես արել, Ադամին ասեց, ինչ ես արել, Ադամ ասեց, այն կնոջը, որ տվիր ինձ, նա ինձ խաբեց, այսինքն մեղավորը դու ես, խիես կնոջը տվիր ինձ, կինն էլ ասեց, այն օձ ինձ խաբեց, խիես օձին դրես տեղ, այսինքն իտոգում երկուսն էլ մեղքը կցին Աստծու վրեն, որ ինչի համար ստեղծեցիր, հիմա մենք ենք, բոլորս մեղքը կցում ենք բոլորի վրա, բայց երբ որ այն տգետ Լևոն Շիրինյան կոչված, չգիտեմ, թուրքի շուն ասեմ, ինքը իրան կոչեց, ավել լավա թուրքի շուն լինեմ, երեկ ասում ա,
Երբ որ Ռուսաստան-Թուրքիա պատերազմ լինի, ես զենքը կվերցնեմ Թուրքի կողմից կկռվեմ Ռուսաստանի դեմ։ Այդ տգետ ողորմելի։ Բա այդ 44 օրյա պատերազմին խի զենք չվերցրեցիր հայի կողմից կռվեիր Թուրքի դեմ։ Դու պատկերացնում ես ինչ են անում Նիկոլի քաղաքական սազանդարները։ Արամ Սարգսյան, Լևոն Շիրինյան, չգիտեմ, այնտեղ մի քանիսն էլ կան այդպես տգետներ, որոնք իրենց դրել են քաղաքական լուրջ վերլուծաբաների տեղ։ Պատերազմի ժամանակ էլ այդպես էլ Արցախ չհասան։ Այո, պատերազմը որ սկսվի, մենք ենք գնալու։ Դրան նման ինչ ասեմ դրան, ինչ անուն տան, ինք իրան կոչեց ավելի լավա թուրքի շունը լինեմ, քան այդպես չգիտեմ, ռուսի մի այդպես բաներ ասում։ Սրանք փախնելու են։ Նորից մենք ենք գնալու, այսինքն իրանք հիմա թշնամություն են ստեղծում, թե ռուսի, թե իրանի, թե մի չգիտեմ տարբեր պետությունների դեմ, վաղը երբ որ այդ պետությունները սկսեն պատժել մեզ, իրանք փախնելու են, Նիկոլից սկսած, բոլորն են փախնելու, մնալու ենք մենք, մենք հայրենասերներս մնալու ենք պայքարենք, այսինքն մի քանի հոգի են մնացել, դրանք էլ կզովեն ու կվերջանա, իրանց խանգարող չկա էլ։ Հուսանք այդ օրվան չենք հասնի, պարոն Գասպարյան։ Չէ, չենք ասնի, ես կարծում եմ, որ եկել է ժամանակը, որ վերջը խոսքը Աստծուն, Աստված իր խոսքը ասելու է։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Խնդրեմ։